Սերմակի քուչա, այսպես է կոչվում Եղվարդի կենտրոնական այս հատվածը, որտեղ հայրենական մեծ պատերազմի տարիներից հավաքվել են գյուղի մեծերը, առօրյայից խոսելու իրենց հոգսերը կիսելու համար։ Ամենառաջվա Եղվարդը գոյություն ունեցած ժամանակական խանութն է, կոչվել է Սերմակ։ Սա մեր իսկական խանութն է, մեր աշխատողները բոլոր հանգուցալի են դրանք։ Ավանդույթը պահպանելով մեկ տարի առաջ տարածքում շինություն է կառուցվել գյուղի ծերերի հավաքը տարվա բոլոր եղանակներին ապահովելու համար։ Այստեղ հատկապես մարդաշատ է լինում ձմռանը, քանի որ ավելի տաք է, քան տարեսների շատերի տներում։ Զբաղմունք են կա, շախմատ, նարդի։ Այստեղ հավաքվածներից յուրաքանչյուրը իր պատմությունը Սերմակի քուչագալու պատճառն ունի։ 75-ամյա Գրիշա Մարկոսյանի խոսքերով նա չի կարողանում նայել ընտանիքի անդամների դեմքերին, տեսնել նրանց ծանր առօրյան։ Իրեն որպես տղամարդ նվաստացած է զգում, որ ոչինչով չի կարողանում օգնել իր ընտանիքին։ Այն վաղը, որ մենք աշխատենք 12 տարեկանից, կանալ ենք, սարքի հնի մեր վրա 30 գրամով, դորդ ու բեշ դուրն են ծախել, մենք էլ մեր ոստի փողը, որ գցել ենք մեզանից պետությունը վերակալ է, հիմի կապեկն է ընտանիքը։ Հենց տալիս են, ես թոշակ ստուցեցեմ ընդեղ, վերպետ չես տինը մեր իսկ։ Գրիշա պապիկը իր մասին այլևս չի մտածում, լավ թե վատ իր կյանքը համարում է ապրած, իշխանություններին խնդրում է երիտասարդների մասին մտածել, նրանց հայրենիքում պահելու համար։ Մարդը եթե ղեկավար է, պիտի մտածի ժողովրդի մասին։ Հա, հաստատ 5 միլիարդ դզել են, 7-ը դզել են, ի՞նչ պետք է անեն։ Ի՞նչ, անենց արին Քրքրյանը հիմի օգուտ մեզ վարչել չի տալի։ Եղվարդում բնակվող տարեցները հասկանում են, որ իշխանությունների թիվ մեկ խնդիրն այսօր առաջիկա ընտրություններն են, սակայն հիշեցնում են, որ այդ ընտրությունները եւ դրանց արդյունքները պայմանավորված են նաեւ իրենցով։ Եվ որ գալիս է քնելու 23 ժամը թո մտածի իր մասին, արկածները թո 3 ժամ էլ մտածի այս մնացած ժողովրդի մասին։ Լուսինե Ղազարյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԵՊՖ։